Ինչու կարճ տևեց, որովհետև Կարեն Կարապետյանը պաշտոնավարել է 16 թվականի հոկտեմբեր ամսից եւ Կարեն Կարապետյանին տրվելիք հարցերը առնչվել են սպառազինությանը եւ թիկունքային ծառայությանը այն ժամանակվա իր կողմից արված հայտարարությունների եւ նաեւ հարցերի մի ամբողջ փաթեթ տրվել են արդեն իր վարչապետության ժամանակ ինչ աշխատանքներ են կատարվել 16-ից 18 թվականին եթե այդ աշխատանքները կատարված լինեին բնականաբար այսօրվա քննիչ հանձնաժողովի կարիքը չէր լինի այդ հարցերն ենք փորձել քննարկենք ինչու այն ժամանակ այդ հարցերը Հովիկ Աբրամյանից հետո ձևորված կառավարությունը չի դարձրել իր առաջնահերթությունը եւ մենք ստացել ենք այդ հարցերի պատասխան այնքանով ինչքանով որ Կարեն Կարապետյանը Այսքանով ինչքանով Կարեն Կարապետյանը պատասխանեց մեր բոլոր հնչեցրած հարցերին։ Կարճ տվեց, որովհետև Կարեն Կարապետյանը ոչ հարցերի քչի ու շատը չէր։ Մեր հրավիրված պաշտոնյան ինչքանով կարող էր տիրապետել այդ հարցերի բովանդակությանը։ Մենք դրանից հասկացանք նաև, որ կառավարությունը մեր համար շատ կարևոր էր կառավարությունների ժառանգականությունը փոխանցված ինֆորմացիայի եւ դրանց հետ կապված խնդիրների լուծված լինելը կամ ապագային միտված քայլերը հնարավոր է որ այս հա Ուրեմն Պարոն Կարապետյանը հանձնաժողովի փակ նիստում տվեց մեզ հետաքրող հարցի պատասխանը ուրիշ բան չէ որ հանձնաժողովը միայն Կարեն Կարապետյանի տրված պատասխանների վրա չի հենվում հանձնաժողովը երբ որ այդ հարցը տալիս է դրա հետ կապված ինքը նաև ունի այս 1 տարվա ընթացքում ուսումնասիրություններ եւ երբ որ ես կարևորում եմ նաև հանձնաժողովի եկած զինվորականների նրանց տրված պատասխանների այն փաստաթղթային բազայի որը հանձնաժողովը այս սենյակում տնօրինում է եւ դրա համար ասում եմ այստեղ ապրիլյանի հետ կապված բոլոր մանրամասները ամենամեծ տեղեկատվությունը այս պահին գտնվում է ազգային ժողովի շենքում եւ այս սենյակում Եթե համադրում եք այդ պատասխանները, պարոն Քոչարյան, եթե համադրում եք եւ Կարեն Կարապետյանի տված պատասխանը եւ ձեր ստացած մինչ այդ պատասխանները, արդյոք եղել է անորակ դիզվառելիք, որը սպառազինության չաշխատելու պատճառն է։ Ուրեմն ես հենվում եմ այն զինվորականների պատասխանների վրա, որոնք եղել են միջև Կարեն Կարապետյանը, եւ շատ կարեւոր եմ համարել պաշտպանության բանակի հրամանատարի բացատրությունները։ Իսկ ես մի գնահատական եմ տամ պաշտպանության բանակի սպայակազմի հետ կապված։ Ես կիսում եմ այս պահին կարող եմ վստահաբար ասել, որ պաշտպանության բանակի սպայակազմը իր ձեռքի տակ եղած հնարավորությունները փորձել է օգտագործի մաքսիմալ, ինչքան որ կարողացել է։ Բայց դրա դեմ մեկտեղ նաև հանձնաժողովը պետք է տա այնպիսի եզրակացություն, որը ներառի նաև ձեր հուզող հարցերը։ Հիմա դուք ուզում եք մանրամասներ, ես դա չեմ ասում, չէ՞։ Ես հարցականքել էր Կարեն Կարապետյանի հայտարարությունը։ Այդ հարցը մենք Անի, այդ հարցը մենք տվել ենք Կարեն Կարապետյանին եւ ակնկալում ենք, որ այդ ժամանակով վարչապետը պետք է նաև հենվի մեր համար կարևոր էր ինքը ինչ հանձնարարություններ է տվել, որպեսզի իր հնչեցրած տեսակետը, որը չի առնչվում, ինքը որտեղ այդ տեսակետը ասել էր 17 թվականի մարտի 1-ին եւ 17 թվականի մարտի 13-ին։ Եվ մեզ հետաքրիր էր կառավարությունը այդ տեսակետների հետ կապված ինչ հանձնարարական է հնչեցրել իրավապահ համակարգին, որպեսզի ճշտեն, ինչքանով է ինքը իր տեղեկատվությունը որ փոխանցել էին եւ ով է փոխանցել։ Բայ հարկե ճշտեցին։ Եվ այս քանը մնացածը Ես ասեմ ձեզ գլխավոր դատախազին մենք կհրավիրեինք, եթե մեր տեղեկատվության բազայի վրա ավելացնելու բան ունենա։ Բայց եթե չեն հրավիրում Պարոն Քոչարյան Կարեն Կարապետյանը այնպես պատասխաններ տվեց, որ օրինակ Հովիկ Աբրամյանին հրավիրելու անհրաժեշտություն դինի։ Ես անկեղծ ասած Հովիկ Աբրամյանին մենք ունենք մեր ցանկի մեջ, որ պետք է հրավիրենք։ Բայց այսօրվա կտրվածքով այն ժամանակվա կառավարության գործողությունները ես չեմ կարծում, որ ուսումնասիրման հիմա լրացիչ մեզ ինչ-որ մի բան ավելացնելու է։ Բայց եթե դուք անձամբ շատ եք ցանկանում, մենք մեր աշխատանքի վերջում, եթե ունենանք ժամանակ, անպայման
Ովքեր են ցանկում հաջորդ իրավիճակ։ Խաչատուրը։ Ես ասել եմ Էդուարդ Նալբանդյանը։ Դուք չեք նայել ազատության, դուք իրականը վերլուծում։ Ես ասել եմ, ես նամակ արդեն ուղարկել եմ։ Ուշեք։ Ազատություն ռադիոկայանը միշտ եղել է շատ ավելի ինձ համբերատար։ Եվ երեք ես ազատություն ռադիոկայանին տվել եմ առաջին անգամ, թե հաջորդ հրավիրյալ նովել լինելու։ Ընդ որում, եթե դուք լուրջ ուսումնասիրեք այսօրվա հրավիրյալները, այնց առաջ հրավիրյալները և հենց ինչու այս պահին հենց Էդուարդ Նալբանդյանը, դուք ինքներդ կարող է ինչ-որ բաների եզրահանգումների գաք, բայց դա բավարար չի, որտեղ շատ կարևոր է հանձնաժողովի եզրահանգումները, որպեսզի ամբողջացնի ապրիլյան ավանտյուրան հակառակորդի մեր կառավարման բաները և մեր ապագային միտված քայլերը զինված ուժերի հզորացման, ուժեղացման, այն ինչ որ ասորվա կառավարությունը անում է, և մենք նաև ուզում ենք հասկանայինք, կառավարությունները լիարժեք, ոնց որ հիմա ամբողջ ծավալով անդամության համակարգի միտված քայլերը, նայեք, համակարգված ավելի շատ, քան ստանդարտական գործեր բլոկում, բայց դրանք արվում են, որտեղ անդամության համակարգը, եթե մեր մոտ թույլ լինի, ուրեմն մնացած ծրագրերը բոլորը կմնան հետին պլանում։ Այնպես որ շատ կարևոր են, բայց Հովիկ Աբրամյանի մասով որոշում չունենք, որպեսզի դուք իմանաք, դա գուցե վատ է հենց գնահատականի առումով, որ այդ ժամանակվա կառավարության մասնակցությունը մեր անվտանգային համակարգի հետ, մենք գնահատում ենք, որ այդքան էլ ծառակշիռ չի եղել։ Ինչու Կարեն Կարապետյանի դեպքում, որտեղ Կարեն Կարապետյանը կառավարությունը ձևավորել է ապրիլյան դեպքերից հետո, և կարծում ենք, որ այդ կառավարությունը իր առաջնահերթությունների մեջ, բացի տնտեսական խնդիրներից, առաջինը պետք է ուշադրություն դարձներ անվտանգային խնդիրներին։ Իսկ այսօր դուք տեսնում եք, որ այսօրվա կառավարությունը համարում եք խնդիրը նայում է անվտանգային խնդիրները և տնտեսական խնդիրները զուգահեռ, և սոցիալականը ինչ որտեղ համադրվում է այս խնդիրների համադրության շրջանակում։ Պարոն Քոչյան, մի հարց, այլ երկ բաներից հետ կապված։ Դուք ինչի եք ասում։ Դուք ոչ դուք եք վստահեցրեցիք, ոչ Կարեն Կարապետյան առավելևս։ Հիմա ի վերջո հստակ է ձեզ համար բաների քիչ եղել է, թե չէ, որակի առումով։ Մեզ համար հստակ է։ Մեզ համար հստակ է։ Ոչ, ես այդպեսի բան չասեցի։ Ես մի, իհարկե ունեմ, ես նորից ասում եմ… Կարեն Կարապետյանը օգնեց, որպեսի այդ պատասխանը այսպես հստակ։ Կարեն Կարապետյանի… Դե արդեն ունեիք, նա որ մի բանով չի նպաստեց կամ… Հիմա ձեր հարցը մի հատ նորից ձևակերպեք… Կարեն Կարապետյանը իր այս… Օգնեց, թե ոչ… Մեզ մոտ չի եղել մի դեպք, որ որևէ մեկը մեր հրավիրյալներից, միայն վարելիքը չի, որ մեր հարցերի մեջ, թե կուզ մեկ հարց, որը մեր ընդհանուր խճանկարի մեջ կավելացնի մեր ոչ միայն ինֆորմացիան, այլ նաև մեր նպատակներին կմոտեցնի ճիշտ եզրահանգմանը հասնելուն։ Իհարկե Կարեն Կարապետյան և մնացած բոլորի այստեղ գալը օգնել է մեզ ամբողջացնելու, հասկանալու, ավելիցն ասեմ ձեզ, վերջինաշով դուք պետք է պարզ տեսնեք, որ հանձնաժողովի նկատմամբ այն ամենայնիվ ինչ-որ պահից սկսած փոխվել է վերաբերմունք, թե ընդդիմությունը ներկայացնող, թե նախկին իշխանությունները ներկայացնող, դա ինչի արդյունք է, որ այն ամենայնիվ հանձնաժողովը քաղաքական որևէ նպատակ երևաց, որ չկա, այլ կա ճիշտ ապրիլյան դեպքերը ուսումնասիրելու ցանկություն, և ցանկությունը բավարարվել է այս պահի դրությամբ, և այսօր չկա մեկը, որը չուզենա, որ գա ավարտական փուլում գոնե բացառությամբ մեկ պաշտոնյայի, ես ասել եմ, որ այլևս ես որևէ անգամ չեմ դիմելու, և պարոն Խաչատուրովի արդեն ինքը թող որոշի, կգա, չի գա, նույնիսկ գալը այդքան հանձնաժողովի համար այդքան էլ էական չի, էական է այն առումով, որ պարոն Խաչատուրովը ղեկավարել է մեր զինված ուժերը, և իր ղեկավարության տակ գտնվող բոլոր զինվորականները անխտիր հարգել են մեր պետականությունը և եկել են ազգային ժողով։ Ազգային ժողով, որովհետև ազգային ժողով ունի առաջնային մանդատ, որովհետև այնուամենայնիվ մենք պարլամենտական երկիր ենք։ Եվ պարոն Խաչատուրովը, եթե հասցնի մինչև ամսի 4-ը դա գիտակցի, շատ ավելի լավ, առաջին հերթին իր համար։ Ինչի համար իր համար, որովհետև այդտեղ մի շարք հարցեր, եթե ինքը չի պատասխանում, իր փոխարեն պատասխանողներ շատ են եղել։ Ես ուզում եմ, որպեսի հենց իրենից անվտանգությունը լսի, և ինքը պատասխանի այդ հարցերին, որովհետև ես հարգում եմ այն անցած ուղին, մինչև 99 թվականի հոկտեմբերի 20-ը, թե որ նույն Յուրի Խաչատուրովը արել է մեր զինված ուժերի համար, և ինչ որ չափով էլ ես ինքս համեստ մասնակցություն եմ ունեցել մեր զինված ուժերի կայացման գործում։ Դուք արդեն ձեզ մենք արդեն պատկերացնում ենք, ով ասեց, մենք ամբողջական կմախքնա, չէ կարևոր մարդու համար, այդ կմախքը պարզ երևում, եթե դուք նայեք համադրեք, թե
ինչից ենք սկսել հրավիրյալների ցանկը, դուք արդեն կմախքը հասկանայիք եւ ինչով ենք ավարտում եւ ուշադիր չհետեվեցիք, որ ես ասացի, որ ուրբաթորը ես նամակ եմ ուղարկել Հայաստանի Ռուսաստանում դեսպան պարոն Վարդան Թողանյանին, որպես ինքը աջակցի պարոն մեզ ուղարկել եմ հրավերը Էդուարդ Նալբանդյանին եւ առաջարկել եմ, եթե կա տարբերակամսի 18-ից մինչեւ 25 մայիսի ֆիզիկապես մասնակցի աշխատանքին, եթե չկա, մենք պատրաստ ենք նաեւ աջակցությունը ունենալով մեր դեսպանատան կազմակերպենք, ոնց է հիմա մոդելը, տեսակապով, ուրեմն աշխատենք նաեւ այդ ձևաչափով, հաշվի առնելով այս վիրուսի. Ես օրինակ նաեւ ասեմ, ես Կարեն Կարապետյանից հետաքրքրվեցի ես, ինքը ինչով է եկել, պարզվեց, որ ինքը վաղուց է այստեղ, եթե ես հիմա նաեւ որ վաղուց է այստեղ, բնականաբար կհասկանայի իր մասնակցությունը դատավարության իմաստը, եւ դուք երևի հարցեր տված կլինեք, որովհետեւ այդ հարցը մեր հանձնաժողովի լիազորություններից դուրս է, բայց ես ուզում, դուք խանգարեցիք, ես ուզում եի աշխատանքի ավարտին այնօր այդ հարցը տայի, որովհետեւ երեք ազատությանը տված բանում իմ համար պարզ չեղավ Անուշավան Դանելյանի ես ներկայությունը խափանման միջոցի քննարկման թեմայի մեջ, որտեղ Անուշավան Դանելյանը իմ համար այն մարդը չի, որը Ղրիմից, իսկ Ղրիմը հասկանում եք, իապես կապված է նաև Նայիրի Հունանյանի, հա, եւ նրանց կոնտակտների հետ, եւ այսօր Արցախի Հանրապետության երկու նախագահների միջնորդությունից հետո նորից մտնել այս բանի մեջ եւ դրան մասնակից դարձնել մյուսներին, բոլորի մասով ինչ որ չափով իմ համար գուցե հասկանալի էր, թե Խոսրով Հարությունյանի, թե առավելևս Վազգեն Մանուկյանի այդ ռոմանտիկների այդ բաներից հետո, բայց Կարեն Կարապետյանի մասով ես կուզեի աշխատանքից հետո այդ հարցը տալ, դուք այդ հնարավորությունը չտվեցիք, փակեցիք եւ այս սոցիալական այս պատմեշը, որ ստեղծել եք, վտանգավոր։ Եսքանով գուցե ավարտեմ։ Պատասխան պարոն Նալբանդյանը կգա հանձնաժողովի։ Ես տեսակապով։ Այո, ինքը գտնվում է, շատ լավ բնակարան ունի Մոսկվայում, շատ էլիտար։ Ինքը հիմա այս պահին բնակվում է իր ամառանոցում, էլի Մոսկվայի մարզում, ասում են բավականին ապահով, բայց դա ոչ մի նշանակություն չունի, մենք հրավերի ուղարկել ենք եւ ակնկալում եմ, որ պարոն Նալբանդյանին մեր դեսպանատունը գուցե այսօր արդեն փոխանցած կլինի, որտեղ կոնտակտները ճշտվում էին երկու օր առաջ։ Ես խնդրել էի նաև մեզ աջակցի նաև մեր արտաքին գործերի նախարարություն, նախարար անձնակազմով, բայց ամենակարճ ճանապարհը այնուամենայնիվ դեսպանը, դեսպանատան աշխատակիցներն են, այսօր կամ վաղը անպայման կլինի, որովհետև մենք պարզվում է հարցեր ունենք պարոն Նալբանդյանին։ Դուք դիտալի բաժին հարցեր Նալբանդյանին կապված, ի՞նչ հարցեր կարող են լինել արտաքին գործերի նախարարին։ Այդ ես չեմ ասի հիմա, որտեղ ես էլ չգիտեմ։ Բայց քչով որ դուք ունեք բազմաթիվ աղբյուրներ եւ դուք իմանում եք հարցերի բովանդակությունը։ Հարցերը կլինեն այն տրամաբանության մեջ, որ առնչվում է ապրիլյան դեպքերին։ Պարոն Քոչարյան, Վիտալի Բալասանյանի, Սամվել Կարապետյանին եւ Մանվել Գրիգորյանին հրավիրելու եք։ Իրենք ապրիլյան պատերազմի ժամանակահատվածում բավականին ակտիվ են եղել։ Ուշադիր լսեք, Մանվել Գրիգորյանը եւ Վիտալի Բալասանյանը պաշտոն չեն ունեցել եւ իրենց որոշումները չեն կարողացել ապրիլյան դեպքերի վրա։ Երկրապայի մասով Մանվել Գրիգորյանը կարողացել է շատ արագ համախմբի երկրապահի այդ նույնիսկ այդ մեծ հատ տարիքային խմբի մեր աշխարազորի անձնակազմին եւ նրանք օր առաջ հասել են դիրքեր մեր զինվորների կողքը իրենց մասնակցությունը ապահովելով։ Ինչ վերաբերում է Վիտալի Բալասանյանին, այդ դրվագին մենք Սամվել Կարապետյանի մասնակցությունը անդրադարձել ենք հանձնաժողովում եւ կարող եմ ասել, Սամվել Կարապետյանը 116 դիրքի հետ վերցնելու պարագայում ունեցել է շատ կարևոր դերակատարում։ Հիմա ես չեմ ուզում Սամվել Կարապետյանի մասնակցության հարցը քննարկել կամ Վիտալի Բալասանյանը այդ պահին իրավունք ունեցել է, իրավասու եղել է Աղդամի ուղությամբ մեր զինված ուժերի այդ համապատասխան ստորաբաժանմանը հրամանի չստանալու, թե ոչ, դուք իմ տեսակետը լավ գիտեք, ինքը այդպիսի իրավասություն չի ունեցել, ինքը հետո է պաշտոնավորված անվտանգության խորհրդի քարտուղար, նույնիսկ այդ պարագայում ինքը չէր կարող զինված ուժերի որևէ հրամանատարի կոնկրետ հրամաններ իջեցնել, դրա համար կա պաշտպանության բանակ, դրա համար պաշտպանության բանակը ղեկավարել է Լևոն Մնացականը եւ բանակը կատարել է իր հրամանատարի հրամանները։ Այն հրավիրյալների մասին հարցի չպատասխանեց։ Ինքան կարևոր հրավիրյալի մասին ասեցի։ Բայց թանկում այն իհարկե կան։ Այո։
Այսինքն չի ավարտվում Աննա Ալբանդյանով։ Մենք մեզ հատկացված ժամանակի մեջ կլսենք մեր բոլոր կարևոր հրավիրյալներին, դրանք շատ չեն մնացել, կարծում եմ 1-2 ամենաշատ 3 պաշտոնյա, Նալբանդյանի մասին ասեցի, Նալբանդյանի հետ երբ որ աշխատանքը մենք կազմակերպենք, կամ եթե չհաջողվի, դա էլ է արդյունք, չհաջողվեց, գուցե պարոն Նալբանդյանը, պարոն Խաչատուրովի պես, ասում է, չէ, այդ դեպքում ինչ պետք է անի հանձնաժողովը, այդ հարցերը մի օր հասանելի կլինի, թե ինչ հարցեր էինք ուզում իրեն տանք, դա էլ է շատ կարևոր, դրանից հետո, դրա համար ամսի 18-ից 25-ը մենք խնդրել ենք, որպեսզի դրանից հետո հանձնաժողովի հաջորդ հրավիրյալը, որը տրվել է իր համաձայնությունը, դուք անպայման կիմանաք, թե ով է լինելու, և դրանից հետո արդեն մենք ամբողջ կազմով ձեռնամուխ կլինենք. Դուք հետքն եք, չէ, այ հետքը միշտ այսպես պրպտում է, փնտրում է, ասեմ ձեզ, Բակո Սահակյանը տվել է իր համաձայնությունը, չի բացառում, բայց հիմա ամեն ինչ կախված է, թե Էդուարդ Նալբանդյանի հետ մեր հանդիպում երբ տեղի կունենա։ Ներող կնեք, ոնց որ ես… Ամենաբարդ հարցը տվեցիք, որտեղ 5-րդ ալիքը միշտ հրապարակային է գնելու հանձնաժողովի եզրակացությունը, արդեն որ իհարկե բանը լինում, բայց շատ լավ հասկանում եք, հանձնաժողովի ուսումնասիրման առարկան այնքան գաղտնիություն ունի, բայց դրանք բոլորը լինելու են մեր պետության համապատասխան կարողությունների մեջ, այսինքն կան եզրակացության մեջ կտորներ, որը արդեն անտեսել և զինված ուժերի համար, և կառավարման տարբեր մակարդակների համար չի կարող անտեսված լինել, դրա թե իրավական հետևանքներով, թե դրանից բխող այլ հետևանքներով, հիմա այն մասը ամբողջական հա խճանկարը բնականաբար հանձնաժողովը պետք է և ազգային ժողովին ներկայացնի, բայց դրա այն գաղտնի մասերը գուցե գտնելի ձևաչափ ինչ ձևով պետք է ներկայացվի ազգային ժողովին։ Բայց կարծում եք այդ որ հանձնաժողովի եզրակացությունը հնարավոր է քրեական գործերի արդյունք դառնա, այս պահին տեսնում եք դուք այդպիսի հնարավորություն։ Դուք հիմա պահն էլ չի չընտրեցիք, այդպիսի հարց ինձ կտա կաշնանա։ Բայց դուք ասիք այո նոր։ Գուցե սայթակեցի, ոնց որ բանի ժամանակ, ոչինչ։ Պանկուչյանից Սերյան Օհանյանի մատնան նշած ուսումնասիրությունը, որը պաշտպանության նախարարությունը կատարել էր, պիտանի եղել է ձեզ և շատ է տարբերվելու, եսպես։ Ասեմ ձեզ, այդ վերլուծությունը մենք ուսումնասիրել ենք և դա տվել է մեզ օգտակար բավականին նյութ, բայց բացի Սերյան Օհանյանի նախանշած վերլուծությունից մենք պարզեցինք, որ կա ավելի խորքային վերլուծություն պաշտպանության բանակի, և ես նամակ եմ ուղարկել պաշտպանության բանակի ներկայիս հրամանատարին, որպեսզի դա էլ տրամադրեն մեզ, որպեսզի մենք այս երկու կարևոր փաստաթուղթ համադրենք, որտեղ եթե այնտեղ կան թերություններ, այստեղից մենք արտավերցնենք այն, ինչը որ այստեղ արտացոլված չէ։ Պետք է նայեմ վերլուծությունների մասով, երկրորդը մինչև չլինի, ոնց կարող եմ տարբերությունների մասին խոսել։ Շնորհակալություն, ստիպված եմ հարցնել, դու առանձին հարց տալ, դու պնդում եք, որ քրեական գործերի առիթ կարող է դառնալ, ամենայն դեպս դուք դատախազություն այդպիսի փաստերում եք, որպեսզի ուղարկեք եւ ակնկալեք քրեական գործերի հանձնաժողովը որևէ նման նյութ չի տրամադրում մեր հանձնաժողովի ձեկուցից հետո, արդեն թող դատախազությունը նայեն, այդտեղ քրեական հետապնդման էլեմենտներ կան, այս պահին տեսնում եք այդպիսի։ Այս պահին ես ձեր հարցին չեմ պատասխանում։